Paun Abrahamian, Megri, Artenachkin, am mai încapet, Galana Borvețir cu Amsov, Antana pe Sandra Darnalov, Sunicum, Tiroh, am mai încapet, Lider Pacaluțiunerin, Galana Borumnerin, și pe scăpnut Hagrec. Tesec, Nahandra ca în Șurgeanom, Mencunețeleng Sparnalic, Mencunețeleng Abecciuțian Sparnalic, ora Artaet Vele Iegrum, Barțagun Paștun, Zbavesnovi, Anzi Comet, Varchapeti Pashtunakatari Komits, apa dranc kichesvel e aveli nerkhevi pashtunakan ovakner yev hastatsi hetndrakan phulum menk akanatesenk linum ait sparnaliki iragorsmana inch artahetvum e voch men Syuniki tarber hamankapeti zerpakalutyuner yev karanavornerov da arachin hertin Syunikov e artahetvas vorotev aintegh zerpakalvogh karanavornerov tive shat e Baieți, eu naiv în canal cum e regiunea la Bașa Japacman, Sorjanat Melon, baieți, na hantra cam pulit sksat, eu naiv etandra cam pulum, andimadir mestavov, gordișner, amakirner, eta pandvana e intarquel, artena azanger ca așhatankit herasman, albel banuiti ca acan eta pandumeri masin, masin can ai zerpa calumeri calana vorumere, mi-a in ai sambuchci mi bagadrișni în gazmi. Grigori Khachaturov ծառայությունից ազատվել է պայմանագիրը չերկարաձգվելու հիմքով, ակնհայտ է, որ այստեղ կա քաղաքական ընդգծված բաղադրիչ. Da, սկսվել է դեռևս փետրվարի 25-ի զինվաճույքի գլխավոր շտաբի հայտնի հայտարարությամբ, որը ստորագրել էին 40-ից ավելի բարձր կոչումներ պաշտոնե զբաղեցնող զինվորականներ. Այդ գործընթացից հետո, երբ թվում էր, թե իրավիճակը ռիսկաթափված էր, որոշակի ժամանակային կտրվածքով նրանցից շատերը ազատվել են պաշտոնից, դա միայն չի տարածվում Օնիգաստանի, չի տարածվում միայն Տիրան Խաչատրյանին, հետագայում նաև ազատվեց եւ ավելի ցածր պաշտոնի, որքան ես եմ տեղակ նշանակվեց, զինվաճույքի գլխավոր շտաբի պետի մեկ այլ տեղակալ Կարեն Աբրահամյանը, եւ ես կարծում եմ, որ այս գործընթացը, որի հիմքում փոքր մանախնդրի նաեւ ուրիշ խնդրություն է զինվորական նկատմամբ, բնականաբար մեզ որևէ լավ տեղ չի տանել։ Ես միայն այս իմաստով մի բան կասեի, Խաչատուրովը մեր այն զինվորականներից է, որը գեներալի կոշմանը հասել Հայաստանի զինվաճույքի կրթական, այսպես ասեմ, հաստատություն ավարտելուց հետո, Վազգեն Սարգսյանի այն շրջանավարտներից էր, որ այդ կոշման էր հասել, որովհետև մեր շատ զինվորականներ կամ սովետական բանակում են եղել, կամ 90-ականների պատերազմի արդյունքում բավականին լավ ճանապարհ հասնելուց հետո են այդ կոշմանը արժանացել։ Խաչատուրովի նման զինվորականները այդ սրանդի բավականին քիչ են, եւ ես կարծում եմ, որ մենք հատկապես երբ խոսում ենք զինվաճույքի փոփոխությունների, բարեփոխումների գործընթացի մասին, իր տիպի զինվորականների հերացումը ինքնին խոսում է, որ այդ բարեփոխումները հենց մեկնակետում սխալ հիմքի վրա են դրված եւ հաստատորեն դրանք որևէ փուլում չեն կարող լավ արդյունքի հանգեցնել։ Այսինքն իշխանությունը ինչ-որ բան չներեց, այլ խոսքով ասած Խաչատուրովը։ Տեսեք, չեն ներվելու բոլոր այն զինվորականները, որոնք, այսպես ասեմ, չեն համաձայնվել պետական քաղաքականության հետ, արտահայտել են ինձ դիրքորոշումը, իսկ հետագայում հրաժարվել են դրա կրողը չմնալուց, եւ նրանք, ովքեր ներողություն չեն խնդրել, կամ նրանք չեն գնացել, չեն համարել, որ սխալմունք եղել դա իրենց դիրքորոշման այդպիսի արտահայտումը, նրանք ամենատարբեր փուլերում պատժել են ենթարկելու այս փուլում բաժնի ընթարկվող այն զինվորականները, որոնք ունեն շատ բարձր հեղինակություն, եւ նրանց, այսպես ասեմ, շակերտավոր բաժնը նաեւ ազդեցություն ունենալու բոլոր այն զինվորականների վրա, որոնք հետագայում կփորձեն որևէ ձևով դեմ լինել կամ իրենց հրապարակային դիրքորոշումը արտահայտել։ Աբրամյան, եւ երկու ամիս է ճշտամին գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում, այս ընթացքում իշխանության քայլեր ինչպիսին էին, արդյոք կային տարբերակներ, որ չօգտագործվեցին այդ խնդիրը լուծելու համար։ Իշխանության քայլերը մեղմ ասած անբավարար էին,
այն հանգամանքը, որ ադրբեջանական զորքերը անարգել կարողացել են ներխուժել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, արդեն էս ցույց է տալիս այս իշխանության մոտեցումները ոչ միայն անվտանգային համակարգում իրականացվող քաղաքականության, այլ առհասարակ, որովհետև պատերազմի ավարտից հետո Ադրբեջանը մինչ հայտարարեց փոփոխությունների, ռեֆորմների, ռազմատեխնիկական նոր համագործակցությունների թարմացման, ընդլայնման մասին Հայաստանի Հանրապետությունը պատերազմի ավարտից 7 ամիս հետո նույնիսկ չէր կարողացել սահմանները կահավորել և անվտանգային համակարգի ապահովման նվազագույն խնդիրները լուծել, ինչն էլ պատճառ դարձավ այսպիսի ճգնաժամային իրավիճակի մեկ. Երկրորդը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը մեր 6 զինծառայողի գերեվարման օրը ասուլիսում հայտարարեց, որ իրանք ժամանակ են տվել և այս խնդիրները լուծելու այնպես, որը բխելու է մեր հանրապետության անվտանգության և առհասարակ մեր պետության շահերից, բայց դրանից արդեն ամսից ավել է անցել, բայց կոնկրետ նույնիսկ այդ գերեվարված զինծառայողներից մեկը, որը, եթե չեմ սխալում, սպայը չի վերադարձվել, երկրորդը այդ զորքերը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում. Այսօր էլ քննարկման առարկա դարձած տեղեկությունը, որ այդ հատվածում, այսինքն Սոտ Խոզնավար հատվածում տեղակայվելու են ռուս սահմանապահ զորքեր, չշգրտում մցված է, թե նրանք որտեղ են տեղակայվելու, այսինքն տեղակայվելու են այս սահմանի պայմաններում, թե տեղակայվելու են այն ժամանակ, երբ զորքերը վերադառնում են ադրբեջանական իրենց ելման կետեր, այսինքն այս գործընթացի հետ կապված իրադարձությունները բավականին մշուշոտ են, անկանխատեսելի են, որովհետև իրավիճակային ամենատարբեր զարգացումները մեր երկրի համար բավականին մեծ ռիսկեր են պարունակում։